Կանության պետի առաջին տեղակալ Ունան Պողոսյանը հանդես կգա հայտարարության։ Հաշվի առեք, որ այս պահին դեռ որոշակի գործողություններ են արվում եւ ձեր բոլոր հարցերին հնարավոր չի պատասխանել։ Այս հանդիպման ժամանակ կբավարարվենք միայն հայտարարությամբ, հետագայում նորից պարբերաբար ես կամ Պաշտոնյան կմոտենա եւ կանի համապատասխան հաղորդում։ Այո, եկեք պայմանավորվենք, սա դառնա որպես մեզ համար հանդիպման վայր լրատվության հետ։ Եվ հիմա ես կխնդրեմ պարոն Պողոսյանը կմոտենա, հայտարարություն կանի, նորից մեկ անգամ եւս ասեմ։ Որտեղ են սպասում, Վահե։ Չեն սպասում, ես բոլորին հրավիրել եմ այստեղ։ Բարև ձեզ, դուք արդեն գիտեք, որ ազգային ավտանգության ծառայությունը տարածել է հաղորդագրություն, իլերում են այդ հաղորդագրության կավելացնեմ հետևյալը։ Այսօր մի խումբ անձինք, զինված ինքնաձիգներով եւ ատրճանակներով հարձակում են գործել Հայաստանի Հանրապետության ոստիկանության բարեկապահական ծառայության գնդի վրա, մուտք են գործել տարածք եւ այնտեղ բռնությամբ պահում են պատանդների, պատանդները ոստիկանության ծառայողներ են։ Հարցակման ընթացքում սպանվել է ոստիկանության գնդապետ Արթուր Վանոյան։ Հրազենային վնասվածներ են ստացել ոստիկանության գնդապետ Արամ Հովանիսյան, ոստիկանության փոխգնդապետ Հրաչ Խոստեղյան եւ ոստիկանության ենթասպա Գագիկ Մկրչյան։ Եվս մի քանի հոգի այլ մարմնական վնասվածներ են ստացել։ Ներկայումս բանակցություններ են նրանց հետ ընթանում։ Ոստիկանությունը եւ բոլոր իրավապահ մարմինները առաջին իսկ վարկյանից հորդորել եւ այժմ էլ հորդորում են նրանց հետ կանգնել հանցավոր մտադրություններից եւ հանձնվել իշխանություններին։ Ոստիկանությունը եւ իրավապահ ողջ համակարգը ունեն ուժեր եւ միջոցներ եւ ձեռնարկում եւ ձեռնարկելու են անհրաժեշտ կանխարգելիչ եւ օպերատիվ հետախուզական միջոցառումները, եթե մեր հորդորները չլսվեն, մենք ի վիճակի ենք վնասազերծելու նրանց, որովհետև մարդասպանների հետ այլ կերպ չեն վարվում։ Հստակ ժամանակ տրված է, ինչքան։ Քանի դեռ չեն կորցրել ոչ մի հույս բանակցություններով ավարտելու այս ողջ գործընթացը, մենք շարունակելու ենք բանակցել։ Իրենք ինչ են ասում։ Որն է իրենց պահանջը։ Չկա, իրենք ներկայացրել են ընդամենը մեկ պահանջ՝ Ժիրայ Սեֆիլյանին ազատ արձակելու պահանջը։ Ոստիկանության աշխատակիցներ շուրջ 7 հոգի մի խումբ։ Վալերի Օսիպյանը նույնպես ներկայացել է։ Ոստիկանը։ Այո, բայց այլ հարցերի թույլ տվեք չպատասխանեմ։ Շնորհակալություն, մենք շնորհակալություն ենք։ Պողոսյան ինչ-որ քայլեր արվում է կոնկրետապես նշեցիք, որ մեկ բանակցությունները ես նշեցի շարունակվում են։ Շնորհակալություն, ես խոստանում եմ, որ ավելի իրենց կողմից վիրավորներ չկան։ Կասեմ, լրացուցի, շնորհակալություն։ Ես ձեզ ասեցի, դուք անընդհատ կրկնում եք։ Իրենք ներկայացրել են մեկ պահանջ՝ Ժիրայ Սեֆիլյանի ազատ արձակելու պահանջը։ Ինչ որ տարբերակով։ Հիմա բանակցությունները շարունակվում են, իհարկե ոչ։ Հիմա ի՞նչ է, երկուքի որ դերոցից ներելա պիտի ծաղիկ տանի, հա՞։ Այդ էլի բանջար, լավ։ Ինչ են անում փոխանցում են։ Երկու օքի մարդ ամ եղան, դիցեքից ծաղին, քծմեն ավտոտան են։ Ձեր ոնց ցեր, որտան ձեր կանգնածներից էր։
Չես ճովերական։ Ճովերական մարդ։ Ճովերական մարդ։ Չեք ճանաչում դուք ով։ Չէ։ Չես ճովերական Հայաստանի հարավեցյալ քաղաքացի։ Ուղղակի կանգնած էր որը։ Ինքը ասեց բանը, սկզբից ով է կրակի։ Ասեց մարդասպանները։ Ու եկավ Հունանյանը, խփեց ագնոցին։ Նա կերեկան թեբերը բանարի կսենապտան։